Ողջույն, հարգելի ընկերներ, եւ այսօր պատրաստելու եմ ծիծակի մարինադ։ Եվ այսպես առաջներ պետք է զբաղվենք ծիծակի հետ աշխատելով, ինչ է դա նշանակում։ Նախ եւ առաջ, այստեղ մենք ունենք երկու տարբերակ։ Առաջին տարբերակով կարենք հեռացնել պոչը, ես մեկը ցույց կտամ այդպես։ Հեռացնում ենք այսպես պոչը եւ հեռացնում ենք ամբողջ զգուշորեն կտրատելով, հեռացնում ենք ամբողջ սերմերը այս միջի սպիտակ հատվածի հետ միասին, այսպես։ Սա տարբերակներից մեկն է։ Գնում ենք ափսեի մեջ, հաջորդ տարբերակը ես արդեն պատրաստել եմ, կտրել եմ, տեսեք, որն է հաջորդ տարբերակը։ Թողնում ենք պոչը, սակայն մեջտեղից, դիմացի հատվածից ներողություն, մի փոքր կտրվածք ենք անում, որպիսի եփվել ընթացքում մարինադը լցվի ծիծակի մեջ և մարինացվի, լինի շատ համեղ։ Ես ընտրում եմ այս տարբերակը, թողնում եմ պոչը և դիմացի հատվածից մի փոքր կտրվածք եմ անում, այսպես։ Եթե ծիծակի մարինադը դուք պահածոյացնելու եք, անպայման լվանում եք շատ լավ։ Ասեմ, որ ծիծակը ես եփելու եմ այսպիսի շատ հարմար հետաքրքիր տարայի մեջ։ Հիմա միանգամից այստեղ լցնում ենք բոլոր թաց բաղադրիչները, ջուրը, թացախն ենք լցնում, կարող եք վերցնել ցանկացած համի թացախ, դա որևէ նշանակություն չունի։ Լցնում ենք բուսայուղը, լցնում ենք համեմունքները, հատիկավոր սև պղպեղը եւ դափնու տերևը, աղը եւ շաքարավազը, մի փոքր քառնենք, կվերցնենք մեկ հատ փոքր սխտոր, կբաժանենք մի քանի մասի և կավելացնենք։ Իհարկե մեկ ճաշի գտել էսենցիա, սա պարտադիր պայման չի կրում։ Խառնում ենք և մարմանդ կրակի վրա հիմա սա պետք է եռացնենք և անմիջապես եռանուց հետո ավելացնենք պղպեղները։ Մենք տեսնում ենք, որ զանգվածը սկսում է եռալ, մի փոքր խառնենք։ Հիմա կարող ենք ավելացնել արդեն ծիծակները, այսպես։ Տապակելու ենք յուրաքանչյուր կողմից 2 րոպե մոտավորապես, մինչև թեթևակի ծիծակը փոխի գույնը։ Անցավ 2 րոպե, շրջում ենք մյուս կողմի վրա, այսպես, ևս մոտավորապես 2 րոպե և կարող եք արդեն վերցնել։ Հարգելի ընկերներ, պղպեղը արդեն փափկել է, ուղիղ 1 րոպե անց վերցնում եմ։ Այսպես մի քանի վայրկյան կպահենք և կհեռացնենք։ Տեսեք, թե ինչ գեղեցիկ սպիտակ երանգ ունի պատրաստի ծիծակը, այսպիսինը պետք է լինի, թեթև փափուկ։ Եվ հիմա մենք անցնում ենք մյուս գործողություններին։ Արագ կտրատում եմ մաղադանոսը, առասարակ սխտորը ճզմում են հետո նոր մարացնում, սակայն այս դեպքում այդ տարբերակը չի, մեզ անհրաժեշտ է այսպիսի կտորներ, բաժանում ենք այդպիսի կտորների, այսպես, և դասավորում ենք ծիծակները արդեն, հիմա ցույց կտամ։ Վերցնում ենք այսպիսի կացսա և դասավորում սկզբից ծիծակները, այսպես, գեղեցիկ։ Ծիծակը ես հատուկ վերցրել եմ, քիչ հատուկ 1 կիլոգրամ, նրա համար, որպիսի մենք ուտենք։ Հիմա եսա չեմ մարինացնելու, բոլոր նրանք, ովքեր ցանկանում են մարինացնել ծիծակը ձմռան համար, պետք է անմիջապես տեղափոխեն պատրաստի ծիծակները արդեն ստերիլիզացված տարաների մեջ և վրայից լցնել այս հյութը, որը մենք, այս մարինադը ավելի ճիշտ, որի մեջ մենք տապակել ենք ծիծակները, ստերիլիզացնել
և փակել, ինչպես սովորական վահացով։ Լցնում ենք ծիծակի կեսը, ավելացնում ենք կանաչին, այսպես, ավելացնում ենք սխտորի կեսը և դասավորում մնացած ծիծակները, ահա, լցնում ենք մնացած կանաչին և մնացած սխտորը։ Նորից կգրկնեմ, կարող եք տեղափոխել սառցախցիկ, դնելով ծիծակը հենց այսպես, նույն կերպով դասավորելով, դնելով պլասմասը փակվող տարաների մեջ և տեղափոխելով սառցախցիկ։ Այդպես նույնպես կարող եք վայելել ձմռան համար, դա էլ է տարբերակ։ Վերցնում ենք քամիչը և լցնում մարինադը այսպես։ Եվ վերջ, փակում ենք կափարիչով, տեղափոխում սառնարան, վաղվանից սկսած արդեն կարող ենք վայելել։